Ով կարող է ձեզ չսիրել, չստրգանալ ձեր կամքին, ով կարող է հլու հեզ, չաղոթել ձեզ օտիկին, դուք այնպեսի խոսքեր գիտեք, ու այնպեսի նուրբ նազեր, դահչին անգամ դուք կդյութեք, կստրգացնեք և կայսեր, դուք այնպես մեղմ գիտեք շոյել, հիվանդ ու խենթ իմ հոգին, ով կարող է ձեզ չգովել, ու չերկել ձեզ, օ տիկին, кто может вас не полюбить, безоговорочно и сразу, о, как, сударыни, не быть послушным вашему приказу, владея нежным колдовством, вы что-то знаете такое, чтоб сделать кесаря рабом и палача лишить покоя. Сумели лаской вы согреть мой хмурый дух, мой дух увечный. Как, о, сударыня, не петь и восхвалять вас бесконечно? Шат банкадер иманалу барегам, шат шадинел диманалу барегам. Вохча суде, инчвор айсор зерг бериш, вагнуришне тираналу барегам. Сермем цанум чицалум, ճոճկում թորս չի քնում, քանդ ու քարապ աշխար է, ճիշտս ճամփա չի գնում, այս ինչ օր է, թոն ու անձրև է անում, հետնել արփին ոսկե թելեր եմ անում, այս ինչ խաղ է, որ նույն ծառից ու փայտից մեկ նորորոց մեկը դագաղ է շինում, ջահել էի հուր տվին, սրդիս մեջը սուր խրին, ահել վախտս խնդալով գինու տեղը թույն տվին. Ամեն զանգակ իր ղողանջող ձայնն ունի, ամեն էյակ իր սիրեսուր յարն ունի. Այս աշխարում գուսանները բազմագույն, ամեն գուսան իր ոսկելար թարն ունի.